առաջին ուզում եմ ասեմ, որ արագ գոլ խփեցինք, կարող ենք նաև երկրորդը խփել, որ ավելի հեշտ գնար խաղը, բայց կարողացանք նաև, որ մինչև է շպայինք այդ հաշիվը, բայց էլ եմ ասում, կարայինք ավելի շատ գոլեր խփեինք։ Մարդիչը ինձ վստահեց, ես էլ ապացուցեցի, որ կարող եմ խաղալ և կփորձեմ ամեն ինչ անել, որպեսզի կրկին խաղամ մեկներկային կազմ։ Փորձառու թիմակիցների հետ մարզվելը ինձ շատ օգուտ է տալիս և ես փորձում եմ ինձ լավ դրսևորեմ, որպեսզի հուսախաբ չանեմ իմ թիմակիցներին և մարզավիճակս էլ գնալով բարելավվում է։